Սիրելի հավատացյալներ, ուզում եմ սրտանց շնորհավորել բոլոր գևորգներին, բոլոր այն մարդկանց, ովքեր իրենք իրենց համարում են Սուրբ Գևորգ եկեղեցու հավատավորներ, հավատացյալներ և նաև մաղթել Սուրբ Գևորգ զորավարի բարեխոսությունը բոլորիս համար։ Ցավոք, այսօրվա շնորհավորանքը լիասիրտ չէ, քանի որ բոլորս էլ գիտենք, թե ինչ վիճակում է այսօր գտնվում մեր հայրենիքը և ինչ վիճակում են գտնվում ավելի քան 100 հազարից ավելի մեր հայրենակիցները։ Եվ ինչպես Դավիթ Բեկն է ասում Ռաֆի նույնանուն վեպի մեջ, ասում է, մենք բարեկամներ չունենք և չենք էլ կարող ունենալ, քանի որ մենք ինքներս մեզ բարեկամ չենք։ Եվ իրոք, այսօր դա այդ ամենը երևում է։ Այսօր ցավոք սրտի մենք ապրում ենք և տեսնում ենք և քաղում ենք այն ամենը, ինչ որ ինքներս ենք սարքել մեզ համար։ Այսօր մենք տեսնում ենք, ոչ պետությունը մեզ տեր չի, ոչ բանակը տեր չի, էլ ուր եք փնտրում կողքի երկրներում բարեկամներ կամ ինչու եք նեղանում կողքի երկրներից, ասելով, թե նրանք մեզի չոգնեցին և այլն և այլն։ Այսօր միակ փրկությունը, ինչպես արդեն ասվեց, դա մեր միասնականությունն է, որին ցավոք սրտի ես 100%-ով չեմ հավատում։ Չեմ հավատում, որ միասնականք դառնանք։ Եվ չեմ հավատում, որ մինչև միասնական դառնալը կկարողանանք ինչ-որ մի բան փոխել մեր կյանքի մեջ։ Մենք, ինչպես արդեն ասեց Տերայերը քարոզի մեջ, շատ լավ կարող ենք խոսել, լավ կենացներ ասել, գովել մեզ, ասել առաջի քրիստոնյա երկիրն ենք, առաջի քրիստոնյաներն ենք աշխարի մեջ, որոնք որ 70 հազարից ընդամենը 100 հոգի է գալիս եկեղեցի։ Դա ենք, և դա էլ կմնանք, ես չեմ կարծում, որ կփոխվենք, չեմ հավատում այդ փոփոխությանը, և միայն աղոթում եմ այդ փոփոխության համար, աղոթում եմ Աստծուն, որովհետև այսօր արդեն ոչ ես, ոչ դուք որևէ բան չեք կարողան անել մեր երկրի համար։ Այսօր մեր միակ փրկությունը Աստված է, ոչ կառավարություն, ոչ պետություն, ոչ մի բարեկամ ազգեր և այլն և այլն, դրանք ամեն ինչը զրոյական է, դա գոյություն չունի կարելի ասել։ Երբ որ մարդը մորթվում է իր տան մեջ, այդեղ ուրեմը ոչ մի բան գոյություն չունի։ Այսօր գոյություն ունենք մենք և մենք էլ հույսը ունենք Աստծու։ Հիմա մնում է, որ մենք էլ կարողանանք մեր աղոթքները հասցնել Աստծուն, ներեգություն խնդրել մեր բոլոր սխալ արարքների համար, որպեսի ապաշխարելով, ետ կանգնելով բոլոր սխալ մեր քայլերից, կարողանանք Աստծո բարեխնամությունը նորից ձեռք բերել, Աստծո աչքը, որպեսի մեր վրա նորից լինի, որպեսի ինչպես որ ասում ենք մենք առաջի քրիստոնյաներն ենք և մենք ուր գնացել ենք տաճարներ ենք կառուցել, այդ նույն ազգը նորից վերադառնա։ Հիմա հայ ազգը այն ազգը չի, որը որ եղել է, թող ոչ մեկ չամոզի։ Եվ այսօր մեր բոլորի սպարտքն է միայն աղոթել, որ Աստված նորից մեր մեջ վերադարձնի հայությունը, հայրենասիրությունը, եկեղեցասիրությունը, որպեսի մեկս մյուսին սիրենք, այլ թքած չունենանք մեկս մյուսի վրա։ Եվ միայն այդ ժամանակ երևիթը կարողանանք նաև վերականգնվել որպես ազգ։ Թող Սուրբ Գևորգ զորավարի բարեխոսությունը
լինի մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, եւ մանավանդ այն առանց տուն եւ առանց ոչ մի բանի մնացած մեր 100 հազարից ավելի հայրենակիցների համար։ Օրհնյալ եղերուք, իշնորացրու քո օգուն, երթայքի խաղաղություն, եւ Տերն մեր Իսուս Քրիստոս, եղիցին ձեզ եւ ընտանեսյանս ամեն։